Իհարկե պատերազմը հնարավոր էր կանխել, բայց երևի այս Էպշտեյնի սկանդալը չէր հաջողվում փոխարինել, պետք է նոր օրակարգ, որպեսզի այն հինը դուրս գա, այսինքն ինձ թվում է աշխարհի այդ վաշխառուները կանգնած են մի հարցի առաջ, որ կամ պիտի հավաքվեին միտեղ փախնեին, փախնելու տեղ էլ չկար, այսինքն ինչքան է փորձեցին այդ Էպշտեյնը կառավարեն, կառավարեն, չէր կարող, արդեն դուրս էր գալիս, ինչքան այդ մեդիաները իրանց նա հիմա նոր օրակարգ է պետք, որը որ դուրս է նետելու, ճնշելու է այդ հին օրակարգը, իհարկե ամենահարմարը սա էր, կանգնած էր մի օրակարգ, արդեն շաբաթից ավել է, Իրաք, Սաուդյան Արաբիա, Քուվեյթ, սահմանային պատերազմի առաջ էր կանգնած աշխարհը, բայց երևի հաշվարկեցին, դժվար է էլի այդ գերպետություններին հաշվարկել ու անշնորհակալ գործ է։